Kristallayn, Hamov Jur, Patmakan Akhpyurits. Տիկին Գյուրգյանը չեմ ողջունում ձեր մասնակցությունը, այդպես ասեմ։ Շատ լավ։ Ձեր անունը ոչ չեմ, ձեզ ոնց դիմեմ։ Ես իմ նիստը վարում, բայց իմանամ նիստի մասնակից պատգամավորին ոչ դիմեմ։ Ու ասում եք իմ անունը մի տվեք։ Պարոն Քոչար, հիմա հանրապետության ժողովի բոլոր Պարոն Մանուկյան, ես ձեր հետ չեմ խոսում։ Հանրապետության ժողովի բոլոր անդամներին առանձին եք դիմելու։ Պարոն Քոչարյան, ես ձեզ կոչ եմ անում նիստը վարել առանց իմ անունը առավել։ Դուք ես կոչ մի արեք, ես նիստը կվարեմ այնպես, ինչ որ կանոնական օրենքը պահանջում է։ Պարոն Քոչարյան, նիստը վարել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ։ Օրակարգը բաժանված է, օրակարգում երկու հարց ունենք։ Ովքեր են կողմ այսօրվա օրակարգին։ Կողմ, դեմ, ձեռնպա, չկա։ Օրակարգի առաջին հարցը։ Վարման կարգը, պարոն Քոչարյան։ Քանի որ ոստիկանապետի տեղակալնելը պարոն Մարտիրոսյանն էլ է այստեղ։ Այսօր վաղ առավոտյան իրավապահները սովորության համաձայն հերթական քաղաքական հետապնդման շրջանակներում Արարատի մարզի բազմաթիվ դաշնակցականների դիմադրության շարժման անդամների տներ մտել են խուզարկության։ Ոստիկանները հատուկ նշանակության ջոկատներով բանով կարծես հերթական դիվերսանտներին էին հայտնաբերում։ Վաղ առավոտյան ժամը 7-ին մտել են նաև մեր Արարատի մարզի կառույցի ղեկավար ազգային ժողովի նաև աշխատակից Գերասիմ Վարդանյանը տուն, հակառակ որ մանկասակ երեխաներ են եղել, տանը եւ խուզարկություններ են իրականացրել, բազմաթիվ մեր ընկերներ բերման են ենթարկված հիմա ոստիկանական բաժանմունքներ եւ թեև օրակարգում դրված է կարևոր հարց, մեր գործընկեր Գեղամ Նազարյանի օրենսդրական նախաձեռնությունն է, բայց խնդրել է մեր գործընկերներին մասնակցել նիստի ներկայացնել կարևոր սոցիալական բնույթ կրող այս օրենսդրական նախաձեռնությունը, ես ստիպած եմ լինելու մեկնել Արարատի մարզ, ինչպես մեր պատգամավոր գործընկերներ վերման ենթարկված մեր ընկերներին տեսակցելու և փորձելու ինչ-որ ձև խոչընդոտել իշխանությունների քաղաքական ուղղակի խայտառակ հետապնդումների այս հարցերը։ Այս երկրում կարմիր բերետավորները հարյուրավոր ոստիկաններ հավաքում են կառավարության շենքի դիմաց, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կառավարության մի մասնաշենքից գնա մյուս մասնաշենք, ամբողջ այդ տարածքում մեքենաներն ազատում են, փոխանակ զբաղվելով Լաչինի միջազգային ձեր հայտարարությունը, գնում եք դուք ճանապարհը սառած է, դանդաղ քշեք մեքենան, բան եմ անում, մի անհանգստացեք, դուք անհանգստացեք Լաչինի միջազգի համար, որ ես հանգստացել եմ, դատակներ չանեք դրա մասին, գնացեք դրանով անհանգստացեք։